Այսօր առավոտյան ժամը 11-ին մոտ հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի հարակից տարածքում հայտնաբերվել է նույն զորամասի ժամկետային զինծառայող շարքային Նարեկ Սևակի Խաչատրյանի դին ծառից կախված վիճակում։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ դեպքի առիթով կատարվում է քննություն։ Անվտանգության խորհրդի քարտուղարությունը հրապարակել է խորհրդի պատերազմի 4-րդ օրը անցած տարվա սեպտեմբերի 30-ի նիստի արձանագրությամբ գաղտնազերծված 25 վայրկյան տևողությամբ ձայնագրություն, որտեղ գլխավոր շտաբի այդ ժամանակվա պետ Օնիկ Գասպարյանը զեկուցում է, մեջբերում եմ, ըստ էության իրադրությունը մարտավարական առումով անփոփոխ է, այսինքն որևէ առաջընթաց հակառակորդը չի ունեցել, ամեն դեպքում զորքերը իրենց խնդիրը կատարում են, մեջբերման ավարտ է։ Հիշեցնենք, որ դեռևս նոյեմբերի 17-ին Գասպարյանը հայտարարել էր, թե պատերազմի 4-րդ օրը ինքը զգուշացրել է, որ հայկական կողմի ռեսուրսները թշնամուն դիմակայելու համար կբավարարեն մի քանի օր եւ պետք է արագ կանգնեցնել պատերազմը։ Դրանից 5 ամիս անց Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, թե նման բան Գասպարյանը չի ասել։ Ի դեպ մասնագետները շեշտում են, որ ակնհայտ է, որ գեներալի խոսքի մոնտաժը կատարվել է փնթի կերպով առանց ձայնի տոնայնության հնչյունային համադրման։ Օնիկ Գասպարյանը Արմլուր AM-ի հետ զրույցում իշխանությունից պահանջել է ամբողջությամբ հրապարակել հանրապետության նախագահի եւ իր ելույթը։ Դեռ իր նախորդ հայտարարությունում բանակի սպայակույտի նախկին ղեկավարը ահազանգել էր, որ էժանագույն վարքագիծ դրսևորելով եւ միտումնավոր խեղաթյուրելով իրականությունը, ընտրովի եւ հատվածաբար ներկայացնելով գաղտնի փաստաթղթերը, իշխանությունը իրական սպառնալիք է ստեղծում ազգային անվտանգության համար, խարխլում է հանրային համերաշխությունը, բարոյալքում մեր զինված ուժերը, խոցելի դարձնում մեր պետությունը թշնամու առջև։ Հայաստանի ռազմական ղեկավարությունը հաշվարկել էր Արցախում ապագա պատերազմի բոլոր հնարավոր սցենարները, Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում պնդել է գլխավոր շտաբի պետի նախկին խորհրդական Վլադիմիր Պողոսյանը, բայց ըստ նրա քաղաքական ղեկավարությունը եւ պետությունը պատրաստ չէին պատերազմին։ Ամեն ինչ գրել էինք, հավաստիացնում եմ, որ մենք ոչ մի հարցում չենք սխալվել, պատերազմում են առաջին հերթին ոչ թե բանակները, այլ պետությունները, մեր դեպքում պետությունը չէր պատերազմում։ Պատերազմի օրերին, երբ Արցախից Երևան էի գալիս, տեսնում էի, որ մարդիկ չեն հասկանում իրավիճակի լրջությունը, չէի տեսնում գիտակցումը, որ Ադրբեջանի հետ ընթանում է ծանր արյունահեղ պատերազմ, հավելել է Պողոսյանը։ Պատերազմին անպատրաստ լինելը, պատերազմի ծանր հետևանքները զինվորականը համարել է քաղաքական ղեկավարության գիտելիքների պակասի, նրա անզուսպ հավակնությունների, կառավարման համակարգում քաոսի արդյունք։ Ըստ նրա Տիրան Խաչատրյանին ազատելու հուզական որոշումը վերջին կաթիլն էր, բանակի հետ իշխանության հակասությունները կուտակվել էին մի քանի ամիս։ Հայ ռազմագերիների հարցի ընդգրկումը ԵԽԽՎ գարնանային նստաշրջանի օրակարգում եւ դրա քվեարկությունը դարձել են Հայաստանի ներքաղաքական քննարկումների ու վեճի մյուս թեման։ Ադրբեջանցիներից ու թուրքերից բացի դեմ էին քվեարկել նաեւ Ռուսաստանի պատվիրակները։ Հակառուսական ալիք բարձրացնողներին նստաշրջանին հետևողները պարզաբանել են, որ օրակարգում նաեւ Նավալնու կալանավորման հարցն էր։ Հետևաբար օրակարգին ռուսները չէին կարող կողմ քվեարկել։ Իսկ ազգային ժողովի նախորդ գումարումից Եվրախորհրդի հնաբնակները շեշտել են, որ քննարկումը բացի գոլորշի բաց թողնելուց այլ բան չի տալու, քանի որ պատերազմի ընթացքում Եվրոպան աչք էր փակում Ադրբեջանի վայրագությունների վրա եւ հիմա էլ չի պարտադրելու այդ պետությանը վերադարձնել գերիներին։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Մոսկվան մի շարք մայրաքաղաքների կոչ է անում հանդարտվել եւ հրաժարվել հակառուսական փսիխոզից։ Կոչ են կանում կառուցողական եւ հանգիստ երկխոսություն վարել տարաձայնությունները հարթելու համար, ասել է նա։ Պեսկովի խոսքով շատ երկրներ անհիմն մեղադրում են Մոսկվային ցանկացած հակերային հարձակման մեջ։ Նյուզեեմի տեղեկություններով վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր օրվա երկրորդ կեսին ուղևորվել է Սյունիքի մարզ, նրա այցի մասին տեղեկությունը խիստ գաղտնի է պահվել։ Ուժայինները այդ մասին իմացել են վերջին պահին, նույնիսկ ճանապարհային ոստիկանությանը ընդամենը կես ժամ առաջ են տեղեկացրել, որ պետք է ուղեկցեն վարչապետին։ Ավելին, ըստ մեր տեղեկությունների, Փաշինյանի համար վստահելի ոստիկանության աշխատակիցներին պարզապես հրահանգել են մեկնել Սյունիք, չտեղեկացնելով, թե ինչ նպատակով։ Նրա անվտանգությունը տեղում
ապահովելու նպատակով մարզը գործուղվել 6-րդ վարչության ստորաբաժանումը։ Հիշեցնենք, որ պատերազմից հետո նախորդ տարվա դեկտեմբերի վերջին Փաշինյանի այցը Սյունիքի մարզ տապալվել էր, նա Սիսյանից առաջ չէր շարժվել, քանի որ սյունեցիները Գորիսի մոտ փակել էին մայրուղին։ Նշենք, որ նախորդին ոստիկանապետ Վահե Ղազարյանը անսպասելիորեն փոխել է Սյունիքի մարզային եւ համայնքային ոստիկանապետերին։ Նրա հրամանով Ալիկ Հակոբյանը ազատվել է ոստիկանության Սյունիքի մարզային վարչության պետի պաշտոնից, նրա փոխարեն նշանակվել է Ալեքսանդր Մամիկոնյանը։ Ազատվել է նաեւ վարչության պետի ծառայության գծով տեղակալը, փոխվել են Գորիսի, Կապանի ոստիկանության բաժնի պետերը։ ՀԱՊԿ-ում Հայաստանի դաշնակից Բելարուսը ագրոքաղաքներ կկառուցի Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում։ Խոսքը ամբողջ ենթակառուցվածքի վերականգնման մասին է, կհայտնվեն ինչպես բնակելի շենքեր, այնպես էլ դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ։ Ըստ բելարուսական լրատվամիջոցների այժմ քննարկվում են համալի շինարարության մանրամասները։ Կովկասյան ժառանգության պաշտպանության կազմակերպությունը ահազանգում է Արցախի Մարտակերտի շրջանում գտնվող 7-րդ դարի վանքասար հայկական եկեղեցուն սպառնացող վտանգի մասին։ Նշվում է, որ արբանյակային լուսանկարները ցույց են տալիս եկեղեցու մոտակայքում գտնվող ծանր տեխնիկա եւ եկեղեցու հարևանությամբ ճանապարհի եզրին տեղակայված շինություն։ Կազմակերպությունը Ադրբեջանից շինտեխնիկայի ներկայության առնչությամբ պարզաբանում է պահանջել։ Սննդային թունավորումից Իջևանում 12-ամյա աղջնակ է մահացել նախորդին ուշ երեկոյան սննդային թունավորմամբ Իջևանի բուժկենտրոն են տեղափոխվել Գետահովիտ գյուղի 4 բնակիչներ, որոնցից 2-ը երեխա։ Վերջիններից մեկը մահացել է, մյուսներին տեղափոխել են Երևան, նրանց վիճակը կայուն է։ Նախնական վարկածով նրանք այգուց հավաքած կանաչի են տապակել ու կերել, դրանից էլ թունավորվել են։ Ոստիկանության Արտաշատի բաժին ինքնակամ ներկայացել է նույն քաղաքի բնակիչ 58-ամյա Գարեգին Բաղդասարյանը։ Նա կասկածվում է ապրիլի 14-ին Երևանում 54 համարի երթուղայինում դիմակ դնել-չդնելու հարցի շուրջ վիճելուց հետո դանակի 3 հարվածով 40-ամյա երևանցի Արմեն Հունանյանին սպանելու մեջ։ Սպանությունից հետո նա հեռացել էր դեպքի վայրից, նրա նկատմամբ հարուցվել էր քրեական գործ եւ հայտարարվել հետախուզում։ Պաշտոնանկությունները շարունակվում են նախարարություններում։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Գոռ Մելիքյանը ազատվել է բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարի առաջին տեղակալի պաշտոնից։ Վարչապետի մեկ այլ որոշմամբ պաշտոնից ազատվել է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Կարեն Իսախանյանը։ Հայաստանում նոր կորոնավիրուսով վարակվելու 667 նոր դեպք է գրանցվել, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 209,485-ի։ Մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 24 քաղաքացի, մահացածների ընդհանուր թիվը 4901 է։ Նախորդին Սուպերլիգա հիմնելու հայտարարությունից հետո փոթորիկ է բարձրացել համաշխարհային ֆուտբոլում։ Մադրիդի Ռեալը, անգլիական Մանչեսթեր Սիթին եւ Չելսին UEFA-ի կամքին հակառակ նորաստեղծ Սուպերլիգային միանալու պատճառով չեն շարունակի ելույթները Չեմպիոնների լիգայում եւ չեմպիոն կհռչակվի Պարի Սեն-Ժերմենը։ Սուպերլիգայի ստեղծման մասին հայտարարել էին եվրոպական 12 առաջատար ակումբներ՝ իտալական Միլանը, Ինտերը, Յուվենտուսը, իսպանական Բարսելոնան, Ռեալը, Ատլետիկոն, անգլիական Արսենալը, Մանչեսթեր Սիթին, Լիվերպուլը, Տոտենհեմը, Չելսին եւ Մանչեսթեր Յունայթեդը։ Սպասվում է, որ հիմնադիրներին կմիանան եւս 3 ակումբներ։ Սուպերլիգայի առաջին մրցաշարը, որին կմիանան եւս 5 ակումբներ, նախատեսված է սկսել օգոստոսին։ UEFA-ն եւ FIFA-ն կտրուկ դեմ են Սուպերլիգային եւ ֆուտբոլը չսպանելու ու ուշքի գալու կոչ են անում դրա հիմնադիրներին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 521 դրամ, եվրոյի փոխարժեքն աճել է հասնելով 629 դրամի, բրիտանական ֆունտի փոխարժեքը 729 դրամ է, ռուսական ռուբլու փոխարժեքը նվազել է ու կազմել 6 դրամ 85 լումա։ Ապրիլի 21-ին երկրի առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, Երևանում եւս հնարավոր են կարճատև անձրևներ։ Գիշերը մայրաքաղաքում կլինի 14-ից 16, վաղը ցերեկը 25-ից 27 աստիճան տաքություն։